Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախ որպես տեղեկություն ասեմ, որ այս նախագծի դին երբ որ արդեն դեպի շրջանառությունը ալմազն 3 էր, մի գնդապետ մեծ հետաքրություն ցուցաբերեց, որը Թոշակի անցած 44 օրային դաշնակցության կառավարական գումարտակի կազմում մասնակցել էր, արդեն հետաքրություն է ցուցաբերել, լավ նշանակ, կարծում եմ շատ-շատերը հետաքրություն ցուցաբերեն, եւ իրականում զինված ուժերում ծառայության անցնելու ընդհանրապես գրավչության բարձրացումը համալիր ծրագիր է, ամեն մի նման նախաձեռնությունը շատ կարեւոր է, բայց այի մինչեւ օֆը ամբողջական համալիր ծրագիրով շատ ավելի լավ արդյունքների կանգենք, եւ խորհրդանշական է երևի 2 օր առաջ հանրային ժողովի բյուջեի քննարկման ժամանակ ֆակտնիստում պաշտպանության նախարարի եւ մյուս բարձրաշան պաշտոնյաների մասնակցությամբ շատ հանգամանալից քննարկել ենք առկա խնդիրները, այդ թվում զինված ուժերի համալրման հարցը, գաղտնիության ռեժիմը թույլ չի տալիս նաեւ շատ մանրամասներ, շատ հանգամանքներ անդրադառնալ, որի մասին խոսել ենք։ Անկեղծ ասած, վերջին 3-4 տարիներին զինված ուժերի բարեփոխման անվան տակ միշտ քննադատել ենք այն մոտեցումը, որը կա, որ զինված ուժերի համալրման հիմնական խթանիչը պատկերացվել է նյութականը եւ ամբողջը շեշտը դրվել է ատեստացիայի վրա, եւ շատ ավելի լայն է, թե ինչի հիման վրա համալրումը զինված ուժերի եւ զինված ուժերի հեղինակության բարձրացումն է անհրաժեշտ, բայց կարծում եմ, որ ժամանակն է նաև մտածել, հույսը չդնելով միայն ատեստացիայի վրա, որովհետև այնտեղ բազմաթիվ հարցեր են առաջ գալիս, այլ մտածել զինված ուժերի զինծառայողների բազային աշխատավարձի բարձրացման հնարավորության հարց։ Իրականում այն օրեր քննարկեցինք, կրկնում եմ, նյութականը չի միայն կարևոր, թեև այստեղ նյութական է նաև բարոյական է, որտեղ շատ անգամ թոշակի անցած պայակազմի շատ ներկայացուցիչներ նաև այդ հոգեբանական կապը զինված ուժերի պահպանելով հնարավորություն կունենան ծառայության անցնել, բայց կարևորագույն տարերից մեկը, որ կուզեմ մատնանշել կրկին անգամ, հանրային լայն քարոշչության գործողությունների քայլերի զինված ուժերի հեղինակության բարձրացման հարցունի Հայաստանի Հանրապետությունը, ներող պաշտպանության նախարարի մասին։ Կա զինուս ծրագիր, շատ ակտիվ աշխատում է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը, լրացության վարչությունը, բայց դա շատ սահմանափակ է քարոշչական տեղեկատվական այս հոսքերում, եւ այդ առումով շատ մեծ անելիքներ կա։ Չեմ կարող չմատնանշել, ցանկացած անզգուշ արտահայտություն, ցանկացած խոսք հատկապես ներկայացական հանգամանք ունեցող մարդու կողմից խիստ վնաս է զինված ուժերի։ Նորից եմ կրկնում, երկրապակ ամորականների միության նախագահ Սասուն Միքայելյանի օրերս Եռաբլուրում արված հայտարարությունը, որ կողմ է սահմանազատմանը, քանի որ այսօր մենք ոչ մի հնարավորություն չունենք ադրբեջանցու դեմ կռվելու, սա առաջին հերթին հարված է Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, մեր պաշտպանունակությանը, ինչպես մի անգամ ազգային ժողովի անվիոնից եմ ասել, նույն Սասուն Միքայելյանի մեկ այլ հայտարարություն, որ իմ 5000 տղեկը կամավորներ առաջնագծում են, որը էլի հարված է զինված ուժերին։ Եվ այս առումով բնականաբար քննարկումները միշտ լինելու են, եւ փակ ձևաչափով ավելի բաց ենք խոսում, ավելի սրտացավ ենք խոսում, եւ կարծում եմ, այս քննարկումները կշարունակեն։ Ինչ վերաբերում է ներկայացված նախաձեռնությանը, կրկնում եմ, ցանկացած նախաձեռնություն, որը միտված է Հայաստանի Հանրապետության պաշտպանունակության բարձրացմանը, ինչպես եղավ օրերս ռազմավարությունաբերության համալիրի հետ կապված օրենքի նախագծին, Հայաստան խմբակցությունը կողմ է քննարկում։